Ռուբեն Բաբայան, ռեժիսոր, ես ներկայացնում եմ միայն ինքս ինձ։ Շատ ուրախ եմ այս հանդիպման համար, շատ կարճ։ Երբ 2013 թվականին մեկ գիշերվա մեջ տեղի ունեցավ այդ կտրուկ շրջադարձը, ես ինքս ինձ հարց տվեցի, ինչքու այդքան անցավոտ անցավ այն, անտարբեր, եթե կանգեր խոսենք հանրության, մեծամասնության կողմից։ Պատասխանը գտա Թումանյանի մոտ, մենք քաղաքը կրթված ենք միայն շորերով և լուսավորված ենք փաստաթղթերով։ Եվ այդ օրվանից ինքս իմ համար որոշեցի, որ իմ բոլոր ելույթների հասցեատերը լինելու է ոչ թե իշխանությունը կամ ընդդիմությունը, այլ հանրությունը, որտեվ եթե հանրության մեջ չի ձևավորվել համապատասխան արժեքային համակարգ, որը նա կարող է պարտադրել կուսակցություններին և հասարակական շարժումներին, ապա դժվար է սպասել, որ երկրի զարգացումը սկզբունքորեն կորոշվի, այլ ոչ թե սիտուացիայի տեսակետից։ Այնպես որ արգարժան գաղափարակիցներ, ես ոչ մեկիդ ոչ մի բան այստեղ չեմ համոզելու, որտեվ 99%-ով համաձայն եմ բոլոր արտահայտված մտքերի հետ, առավել ևս որևէ ցանկություն չունեմ որևէ բան համոզելու նրանց, ովքեր ընդդիմանում են այս գաղափարներին, անուն որոնց հավաքվել ենք այսօր, նպատակս կար ու մնում է մեկը, հանրությունը, կունենանք քաղաքակիրթ, զարգացած հանրություն, անհատ այդ հանրության ամեն մի մասնիկ, կունենանք այդպիսի երկիր, հակառակը չի լինում։ Շնորհակալություն, ինձ կներեք, ես պետք է հեռանամ։ Շնորհակալություն, պարոն Բաբայան։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։